Բարի լույս սիրելի հեռուստատեսողներ, շարունակենք մեր ծրագիրը, եթերում համահայկական առավոտն է, մենք մյա live։ Որոշ մարդկանց համար ոչ միայն առավոտ, այլ նաև երեկո, ցերեկ կամ ցերեկոյան, այսպես ասենք, որտեղ գիտեք, մեր ու եթերը աղացած են Լոս Անջելեսից, իսկ Հայաստանում այս բան ճիշտ հակառակն է, 12 ժամ անց։ Եվս մեկ անգամ ողջունենք նաև բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են Եվրոպայում, որտեղ կարծում եմ ժամին շատերը կան, որ դեռ չեն քնում, քնած չեն այս պահին, շնորհակալություն, որ մշտապես հետևում եք, եւ նույնիսկ այդտեղ խորտներ են ուղարկում, թե ում կանչենք հյուր։ Օ, շատ բարի, հաշվի կառնենք։ Իսկ այսօր մենք, սիրելի հեռուստատեսողներ, ներկայացնելու ենք ձեզ շատ հետաքրքիր մի աղջիկա, միջազգային մի քանի միջազգային մրցույթների դափնեկիր, դասական ոճի երաժշտության դաշնակահարուհի Աննա Սարգսիսովային։ Բարի լույս։ Բարի լույս։ Մենք ունենք լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Մենք ունենք ավանդական հարց, մինչ արդեն կներկայացնենք ձեզ, կարծում շատ են այդ ծանոթ են, ովքեր եք հավաքված դասական արվեստով, հարցը հետեւյալն է. ինչպես է սկսվում ձեր առավոտը։ Առավոտը սկսվում է միանշանակ սուրճով։ Ես ինչ սուրճ եք համոզվել, դա դեպքում սև թե լուծող։ Ես շատ եմ սիրում սև սուրճ, բայց այստեղ ես մի քիչ հայկական միջավայրից հեռու եմ ապրում, ցավոք սրտի, եւ այնտեղ ճունեմ խանութներ, որտեղ կարող եմ գնել իրական հայկական սև սուրճ։ Ամեն անգամ շատ չի ստացվում հաճախ գլենդել գնալ եւ գնալ լավ առիթը։ Այո, միանշանակ եւ այդ պատճառով ստիպված եմ մեկ-մեկ ուղակի լուծվող սուրճ ունել կամ ինչ-որ մեքենայով սարկած սուրճ, բայց կարոտում եք հայկական։ Շատ եմ կարոտում իրական հայկական սուրճին։ Քեզ ասում ես գիշերային մարդկանց առավոտյան։ Առավոտյան, այո, շատ ես շատ եմ սիրում առավոտը, որովհետև միշտ փոքրուց այդպես սովոր եմ եղել շատ շուտ արթնանալու։ Իմ երևի թե դա իմ պրոֆեսիայի հետ է կապված, որտեղ միշտ պետք էր առավոտյան շուտ արթնանալ եւ պարապել դաշնամուր նվագել։ Առավոտ շուտ։ Այո, ես այդպեսի մարդ եմ, որ ես առավոտն եմ ավելի շատ գործում է ուղեղս, որոշակի ժամ կա գիշերը, երբ այդ ժամը անցնում է, իմ ուղեղը դադարում է աշխատել։ Ես, այսինքն, ես եթե ինչ-որ բան եմ նույնիսկ անեմ, դա չի լինի օգտակար, որովհետև չեմ միանշանակ առավոտյան։ Այսինքն մուսան ձեզ հաճախում է առավոտյան ժամերին, այսպես ասեմ։ Այո, երևի ավելի շատ արվեստի հետ կապված է։ Իմ գործս անել, սիրում եմ առավոտ մինչև գիշերային ժամերը։ Գիշերը արդեն կարող եմ կարդալ կամ ինչ-որ հեռուստատեսի դիտել եմ բիզի բաներ, որոնք շատ ուղեղ չեն պահանջում։ Աննա ջան, որպեսզի մեր զրույցը ես կապես ստացվի, ես կուզեի, որ դու հակիր ներկայացնեիր քեզ, որտեղ ես ծնվել, ինչքան ժամանակ է այստեղ ես, այսպես, որպեսզի հետո առնակեն գործներից։ Ուրեմն ծնվել եմ Երևան քաղաքում, իմ սիրելի Երևան քաղաքում։ Կարոտել ես։ Շատ, շատ եմ կարոտել, արդեն մոտ 4 տարի է չեմ եղել Երևանում, բայց ամրանը անպայման պիտի գնամ։ Ուրեմն Երևանում եմ ծնվել, ապրել եմ մինչև 18 տարեկան հասակ Երևանում, սովորել եմ կոնսերվատորիայում այնտեղ։ Այնուհետև մեկնեցի Վիենա, 2 տարի Վիենայում ապրելուց հետո հետ վերադարձա Երևան, ավարտեցի իմ կոնսերվատորիան։ Վիենա մեկնեցի իհարկե իմ գործի վերումով, այնտեղ հրավեր ունեի սովորելու եւ այդպես մնացի Վիենայում 2 տարի։ Այնուհետև վերադարձա հետ Հայաստան եւ 1 տարի անց եկա Ամերիկա։ Արդեն 7 տարի է այստեղ եմ ապրում։ Ինչն էր պատճառը, որ որոշեցիր գաս Ամերիկա, այսպես ասենք, Ամերիկան ասեմ։ Պատճառը եկա եւ այդպես սովորեցի UCLA-ի ընդունվեցի, մեծ, այսինքն, ուսման քննիներ ասեմ։ Այո, այո։ Այո։ Հետաքրքիր է, UCLA-ում դա թե չեն սովորեցնում, բայց ոնց ստացվեց, որ հենց որոշեցին։ Շատ շատ են սովորեցնում։ Ես չգիտեի անկեղծ ասած դրան։ UCLA-ը ընդհանրապես հիանալի դպրոցն անվանում, չէ՞, ամերիկացիք համալսարան է։ Եվ իմ UCLA-ի գնալու պատճառը իհարկե իմ ուսուցիչն էր, որը ցավոք սրտի այլևս կենթանի չէ, նա մահացավ 1 տարի առաջ։ Վիտալի Մարգուլիս, շատ մեծ դաշնակար եւ մեծ պրոֆեսոր, նա այնտեղ էր դասավանդում եւ ես շատ էի ուզում իրեն հետ սովորել, իր մոտ սովորել,
Եվ դիմեցի այդպես UCLA եւ ընդունվեցի այսպես ասած full scholarship-ով, այսինքն առանց որից գումար վճարելու։ Իսկ ես բավական թանկ արժի UCLA-ում զովորելը։ Այո, լեզվի խնդիր։ Չէ, ես միշտ գիտեի անգլերեն, այսինքն փոքրուց Երևանից։ Հա, հենց Երևանից ես չեմ ունեցել։ Ծնողներն են ստիպել որ սովորես։ Այո, մայրս շատ հետևողական գին է, մայրը շատ հիանալի մայր է եւ միշտ փոքրուց հետևել է որ լեզուն անպայման իմանան, որովհետև իմ գործի համար դա շատ կարևոր է։ Այո, չնայած երաշխիքը լեզու չունի։ Այո, այո չունի, բայց գիտեք, երբ մեկնում ես, օրինակ ես շատ այսպես master class-երի եմ մասնակցել Եվրոպայում, Ամերիկայում, ամենտեղ եւ շատ պրոֆեսորներ հիմնականում ռուսերեն են։ Բոլոր մեծ արվեստագետները հիմնականում ռուսերեններ են, բայց այս ռուսերենն էլ խնդիր չէր, բայց ամեն դեպքում անգլերենի իմացությունը պարտադիր է, որովհետև տարբեր ազգի ներկայացուցիչների հետ է շփվում եւ չես կարող հայերեն կամ ռուսերեն խոսել։ Ամեն ջան, ծնողներդ կապ ունեին քո մասնագիտության ընտրության հարցում։ Այո, մանավանդ մայրս դաշնակահարուհի է։ Եվ իհարկե իր ջանքերի շնորհիվ է, այսինքն ես միշտ ինչքան ավելի մեծանում եմ, այնքան ես ավելի գնահատում եմ իր։ Այնքան ավելի շնորհակալ եմ։ Այնքան ավելի շնորհակալ եմ, որովհետև ինքը ուղղակի ամբողջ կյանքը այսպես ինձ նվիրելով, շատ զոհերի գնալով այնպես արեց, որ ես հասնեմ այն ամենի, ինչ ինքն էր ուզում եւ ես ուզում էի։ Այո, փոքրուց միշտ երաշխիքն է եղել է արկա իմ կյանքում, քանի որ մայրս միշտ աշխատում էր, ինձ տանում էր հետը փորձերի, ես էլ նստում էի, փոքր երեխա էի, լսում էի, ստիպված, փոքր հասակում ստիպված, բայց հետո արդեն սկսեցի աճախել Սպենդիարանի անվան երաշտական դպրոցը, արդեն պրոֆեսիոնալ մակարդակի վրա, եւ այդպես սկսվեց իմ համերգային գործունեությունը, եւ նույնիսկ չեմ ունեցել այդպիսի առիթ ընտրելու մասնագիտություն, այսինքն հենց 6 տարեկանից իմ մասնագիտությունը արդեն ընտրված էր, եւ այդպես գնաց արդեն էլ հետ ճանապարհ չկա ճշմարել բոլորովին, երբեք, ոչ մի օր լինում են ջղայնություններ, իհարկե, որովհետև երբ պետք է պարապես 10 ժամ, որովհետև մի մեծ ծրագիր ունես պատրաստելու երկու շաբաթվա ընթացքում, շատ լինում են զայրույթներ, բայց երբեք փոշմանել, ոչ մի ոք։ Սովորաբար երաշտական կրթություն կամ մասնագիտության ընտրելու, ասենք թե խնդիրներից մեկ է, այսպես ասենք, դա հարևանությունն է, հա, եւ ինչպես է քեզ մոտ դա ստացվել, այսինքն երբ տանը Երևանում կլինի, թե ասենք թե այնուհետև Վիենայում, թե մեկ այլ տեղ, ասենք տանը բնականաբար պարապում է, հա, եւ այո, եւ դա կարծում եմ որոշ հարևաններին կարող է զայրացնել, որոշ հարևանին մոտ երջանկություն առաջացնել, որ ամեն օր կարող են դասական արվեստին շփվել։ Անպայման շատ ցավալի հարց էր դա ինձ համար։ Մեր խեղճ հարևանները, հիմնականում տակի հարևանները, որովհետեւ դու հիմա շատ լավ հնարություն ես ներողություն խնդրելու։ Ուզում եմ ներողություն խնդրել։ Այո, մեծ հաճույքով միշտ ուզել եմ, ցանկություն եմ ունեցել, որովհետեւ մեր խեղճ հարևանները ոչ միայն ինձ են լսել, այսինքն այն տանը, որտեղ ես մեծացել եմ նաև իմ մայրս, նույն դաշնամուրի վրա։ Եվ ուրեմն այդ նույն դաշնամուրը մոտ 16 տարի մայրս է նվագել, ծառայել է մայրիկիս, եւ վերջը ես սկսեցի նվագել, երբ ես արդեն մեծացա, 6 տարեկան սկսեցի հաճախել դաշնամուրի, երբ նրանք, ուրեմն գիտեք, Երևանում այդ ինչպես են ասում, բարավոյի, հա, ջերուցման այդ խողովակները, որ կային, ես շատ էի պարապում, էի երևի 8-9 ժամ օրական, եւ դա իհարկե երևի Ամերիկայում լինեին, ես հիմա արդեն Բերթում կլինեի, որովհետեւ եւ իրենք Չէ, իհարկե ոչ, իհարկե։ Ջերուսման այդ ռադիատորները, հա, սարքերը մշտապես են հանդիսացել են կապի միջոց հարևանների միջև։ Այո, սուրճ խմելու։ Ամենաարագ մեսիջներն էին ուղարկում ինձ։ Անպայման, եւ մինչեւ հիմա իմ ականջիս մեջ է այն ձայնը, որ խփում էին հերիքի նվագես, եւ գիտեք, երբ կասիկ դաշնակարից այնպես չի, որ միշտ հաճելի է նվագը, որովհետեւ ես ինչ-որ տեղեր եմ պարապում, որոնք պիտի կրկնեմ մի 10 անգամ, 15 անգամ կամ 100 անգամ, և իրենք շատ էին բարկանում։
Լավ, այս պահին մենք արդեն պետք է ընդհատվենք գովազդով, մնացեք մեզ հետ, մենք շարունակենք գովազդից հետ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ։ Նորից բարի լույս։ Այսօր խոսելու ենք երաժշտության մասին, մեր զրուցակիցն է շատ հաճելի Արտակինով, նաև ավելացնեմ, որ ինձ համար հատկապես շատ հաճելի մի զրուցակից աղջնակի Աննա Սարգսեսովա բազմատիվ արդեն մի քանի անգամ միջազգային մրցույթների դափնեկի, դաշնակահարուհի, մենք սիրով ներկայացնում ենք այսպես, հա, բացահայտում ենք այդ տաղանդներին եւ հպարտանում ձեզնով, որ կունենք այսպիսի հայեր, ովքեր ներկայացնում են մեր մշակույթը, մեր ազգը։ Բայց մենք խոսում ենք ավելի շատ ոչ հիմնական ձեզ ներկայացնել որպես արդեն մեծ արվեստագետ, խոսում ենք մի քիչ ավելի բաներ եւ կեցաղային հարցերի մասին, որի մասին կուզեի հիմա եւս մի կարճ ամփոփում անենք ու անցնենք արդեն առաջ հոգեհարազատ թեմաներներ, ռադիատորները, նրանց մեսիջները եւ ասացին, որ քեզ ոչ միայն հետապնդում են այդ աղմուկները։ Այո, որպես նաեւ որպես արվեստագետ այդ ականջ ես, քանի որ մի քիչ շատ լսողության, հա, լսողությունը անընդհատ հիշեցնում են այդ եւ լավ իմաստով, որովհետեւ դա այդտեղ չկա, այստեղ չկա այդ խնդիրը, այստեղ ես քանի որ սովորում եմ USC համալսարանում, ես այնտեղ եմ հիմնականում պարապում եւ առավոտվանից մինչեւ Այսինքն բանը հարևանները այդ ժամին ուղիստ են։ Այո, այո, եւ քանի որ ես այնտեղ դասեր ունեմ, ինձ ավելի հարմար է այնտեղ լինել անընդհատ։ Այդ դեպքում եւս մի այսպիսի հարց կա, այսպիսի մի կարծրատիպ, որ դասական երաժշտության հետ շփվող առնչվող մարդիկ այսպես մշտապես զգոն են, ինչ-որս վեր բարձրացած գլխով երեկոյան ժամերին մոմի ներքո պարզապես կարդում են դասական դասականի գիրք կամ չգիտեմ, ավելի տենց էսթետիկական կյանք են մշտապես վարում, հաշվի առնելով որ դու համատավար երիտասարդ ես եւ սովոր մեզ համալսարան, քո կյանքը ինչպիսին է, որ հունով է գնում, դու նույնպես այսպես դասական կյանքով ես ապրում, թե ապրելով entertainment-ի։ Չէ, գիտեք, միանշանակ դասական կյանքը ամենամեծ մասն է զբաղեցնում իմ կյանքի, որովհետև ուզած չուզած այդպես է։ Ու երաժիշները ընդհանրապես, այո, գուցե որոշ երաժիշներ, մեծ մասը երաժիշների իրենք ունեն իրենց ինչ-որ աշխարհը, իրենց հոգեկան աշխարհը, որը մեկի իրենք այդպես պահում են մի քիչ ավելի գաղտնի, բայց ես ընդհանրապես կարծում եմ, որ մարդը կյանքում ամեն ձևի պիտի ապրի, այսինքն դա այդ ամեն տիպի կյանքը օգնում է ավելի լավ արվեստը արտահայտելու։ Ես եւ ընկերներ ունեմ շատ լավ եւ ընկերական շրջապատ եւ միշտ հանդիպում եմ ընկերների, ես նվագում սիրում, թե նվագ, հա, ու նկատում այսպես ասենք, թեթև դավաճանում ես քո դասական ոճը։ Անպայման, անպայման, եւ ջազային, եւ կարող եմ փոփ երաժշտություն շատ բարձր լսել իմ մեքենայի մեջ, որովհետեւ երբ անընդհատ դասական երաժշտության մեջ ես, ինչ որ փոփոխություն պետք է, իհարկե մեծ մասամբ դասականն է իմ կյանքում անընդհատ, բայց միանշանակ ամեն տիպի երաժշտություն գնահատում եմ եւ լսում եմ, երբ գնում եմ ինչ որ ցնենդյան, բարձր չի պիտի բարենք Մոցարտի սիմֆոնիայի, դա կարելի պիտի բարենք ինչ որ ուրիշ երաժշտության ներքո։ Լավ, բավականին արդեն բարձունքների ես հասել, շատ ուրախ եմ, շնորհավորում եմ եւ հպարտեմ որպես հայ, ես կուզեի հարցնել, այ որն է քո հաջողության գրավականը քո հաջողությունների մեջ։ Այսքան ջահել երիտասարդ եւ արդեն բավականին մրցույթների դափնեկիր բազմակի, հա։ Շնորհակալ եմ, իհարկե։ Հաջողության գրավականը ինձ թվում է յուրաքանչյուր մարդու մեկ-մեկ, այսպես անգլերեն են բառերը գալիս, ցավոք սրտի, ես միշտ չեմ սիրել դա, բայց յուրաքանչյուր մարդու հաջողության գաղտնիքը ինձ թվում է ամեն բնագավառում աշխատասիրությունը, թե երբ մի բանը անընդհատ շարունակում ես անել, ու հետևողականությունը, հետևողականությունը երբ չես դադարում, երբ չես դադարում, դա այսինքն ինչպես մարդիկ օրինակ գնում են ֆիթնես, այո, իրենց մարմինը, ես մշտապես կատարելագործում, այո, չես կարող գնաս մեկ ամիս հետո բաց թողնել, նորից գնաս հետո միշտ երբեք չկորցնել հավատքը, որ սա է ճիշտը, սա է ճիշտը
պիտի առաջ գնանք եւ պիտի երբեք չդադարենք, երբեք չթողնենք մեզ հանգստի, այլ շարունակենք անընդհատ նույնիսկ չնայած բոլոր ինչ որ խոչընդոտների, որոնք կարող են հանդիսանալ ընթացքում։ Այդու ասացիր հանգստին, շատ հետաքրքիր է, դու բավականին երկար պարապում ես, իսկ երբ ինչով ես երբ հանգիստ ժամանակ ունես, որն է քո հոբին կամ ունես այդպես ուրիշ զբաղմունք, որ քեզ անջատում ես այդ ամեն ինչին։ Այո, ես շատ եմ սիրում սպորտով զբաղվել։ Ես, այսինքն, ինձ համար դա հանգիստ չէ իհարկե, բայց ինձ համար դա ինչ որ հանգստի տեսակ է, որովհետև բոլոր բացասական ինչ որ էներգիան ֆիզիկապես հանում է, շատ ես յուրաքանչյուր սպորտային մարզումից հետո շատ լավ եմ զգում։ Իմ հանգիստս շատ եմ սիրում անցկացնել իմ ընկերների շրջապատում, միշտ ինչ որ երբ առիթ լինում է, անպայման ես շատ շփվող մարդ եմ եւ սիրում եմ մարդկանց շրջապատում գտնվել, կիսել ուրախությունները, տխրությունները, քնելն է շատ կարևոր իմ գործում, որովհետեւ եթե քնի պակաս ունեմ, չեմ կարողանում։ Այո, այո, իմ մարդիկ ասած հիշեց են բաղական, որ յուրաքանչյուր առավոտ նա պետք է արթնանա։ Կան մարդիկ, որոնք կարող են 4-5 ժամ քնելով բավարարվել, ես շատ քնելել չեմ սիրում, միշտ շուտ պիտի արթնանամ, բայց 8 ժամը պիտի պարտադիր ներողություն, պատահաբար ամսով հո առյուծ ես։ Չէ, ամսով ձուկ եմ։ Ահա ձուկ եմ։ Ինչի առյուծները հենց։ Չէ, նման բան կար։ Առյուծները շատ են սիրում քնել։ Ոչ այնքան, բայց այդ շատ քնելն էլ ինչ որ ավելի հոգնեցնում է։ Հա, այո, բայց բավարար կա, եթե այսինքն չի լինում այդ 8 կամ 7 ժամը գոնե։ Անպայման։ Շատ ազդում է իմ տրամադրության եւ ամբողջ օրվա վրա։ Ես նույնը, ես դրա համար հարցրեցի։ Այո, դուք առյուծ եք։ Շրջապատված եք առյուծներով։ Դուք ել եք ասում։ Նույնպես, այո։ Առյուծները իմ կյանքում ելի գեղեցիկ ձկնիկ, հիմա երկու առյուծի ձեռքում։ Ասենք առաջ եւ արդեն խոսենք ձեր անմիջապես գործնական մասին, ու չէ ասի, որ Ամերիկայի միացյալ նաներ առանձնապես ենս պարբերում են իր դասական երաշխության նկատմամբ կամ դասական ընդհանրապես նկատմամբ մեծ սիրով, դժվար է, հեշտ է եւ ինչ համերգային գործունեությունն է այստեղ։ Այստեղ, քանի որ ես սովորում եմ USC հիմա այդ համալսարանում, դոկտորական doctor degree-ն եմ պաշտպանում, շատ մեծ հնարավորություններ հենց այդ համալսարանից է գալիս, հիմնականում իմ բոլոր համերգները կապված են համալսարանի հետ, իմ օրինակ, որպեսզի ավարտեմ այս աստիճանը, 6 համերգ պիտի նվագեմ 2 ժամանոց, որը բավական մեծ ծրագիր է։ 2 ժամ անընդմեջ։ 2 ժամ անընդմեջ 15 րոպե ընդմիջումով, այսինքն 1 ժամ առաջին բաժինը, 1 ժամ երկրորդ բաժինը եւ սոլո։ Այս համերգը իմ առաջին DMA-ի այդ doctorate համերգը տեղի կունենա երևի մայիս ամսին։ Բացի դրանից օրկեստրի հետ պիտի կատարեմ Ռախմանինովի երկրորդ կոնցերտը USC օրկեստրի հետ, երևի դա կլինի ավելի շատ արդեն ամռան կողմ, հուլիս, օգոստոսի վերջ։ Եվ միշտ համերգներ ունեմ, շատ եմ համագործակցում տարբեր ուրիշ գործիքների հետ, օրինակ տրիոյի, ասենք ջութակի եւ ջութակի, ջութակարների հետ եմ շատ նվագում, միշտ ինչ-որ համերգներ են լինում։ Եվ ամենա իմ ուրախալի լուրը, որը ստացա երեք, պիտի կարծում եմ արդեն, հաստատ չէ, բայց պիտի ելույթանամ Երևանում սեպտեմբեր ամսին։ Եվ վաղուց, շատ վաղուց չեմ նվագել Երևանում, քանի որ միշտ սովորեմ փոքրուց ամեն շաբաթ համերգ էր ընդեղ, եւ հիմա ինձ համար դա շատ մեծ պատասխանատվություն է, որովհետեւ արդեն ուրիշ տարի այն ներկայանում։ Այո, եւ այնտեղ կլասիկ աշխարհը ծանոթ է ինձ հետ, այսինքն փոքրուց այնտեղ եմ նվագել եւ պատասխանատվությունը շատ մեծ է, այսինքն պիտի պատկերացնեմ ինչպես են իրեն քեզ սպասում։ Այս ժամանակին երբ փոքրիկ էի, դու ինքդ էիր հաճախում, հա, այդ համերգները, ու sense։ Նաեւ մասնակցում ես։ Նաեւ մասնակցում, փոքրուց միշտ Երևանը ինձ համար, այսինքն Երևանի դալիճները ինչպես ինձ իմ խոհանոցում նվագեի, որովհետև ամեն շաբաթ բեմեի դուրս գալիս եւ լավ է, լավ հիշողություն ներքո եկեք եւս մեկ անգամ դաթարվեն գովազդով, մնացեք մեզ հետ, մենք շարունակենք գովազդ ցետո։
Եվս մեկ անգամ բարի լույս բոլորին, բարի լույս այսօր հատկապես դասական արվեստի սիրահարներին, կարծում եմ նրանց համար այսօր հետաքրքիր հաղորդում ունի։ Այս պահին կուզենայի ովսի մենք ունենք տեսանյութ, քանի որ այսօր մեզ մոտ հյուրն է Աննա Սարգսիսովան, դասական դաշնակահարուհի, դիտենք տեսանյութը, այնուհետև շարունակենք մեր զրույցը։ Խնդրեմ։ Thank you.
կարծում եմ հիանալի կատարում է։ Բնականաբար, ոնց կարող ես ասել նման կատարմանը, Աննա ջան, մի անգամից ինձ մոտ հարց ծագեց, մրցույթների, մի քանի մրցույթների, հա, արդեն հաղթող, որոնք են այդ մրցույթները, եթե այո, ուրեմն մրցույթները, առաջին մրցույթը, միջազգային մրցույթը, որ ես մրցանակի արժանացա, տեղի ունեցավ Սենիգալիա, Իտալիայի Սենիգալիա քաղաքում, 14 տարեկան էի, մինչև այդ շատ մրցույթներ մասնակցել եմ և դափնեկիր եմ դարձել, բայց Հայաստանի սահմաններում, այսինքն Վոլֆգանգ Ամադեուս Մոցարտ մրցույթներ և հանրապետական մրցույթներ փոքրուց նվագել եմ, բայց առաջին միջազգային մրցույթը 14 տարեկանում արժանացա մրցանակի և հենց այդ մրցույթը ինձ համար իրոք ճակատագրական էր, որովհետև այդ մրցույթից ես ձեռք բերեցի շատ կապեր և պրոֆեսորներ, որոնք ինձ այնուհետև հրավիրեցին Ավստրիա, Իսպանիա, իրենց մաստեր կլաս։ Այո, երևի թե, բայց շատ կարևոր էր ինձ այդ մրցույթը, այնուհետև հաջորդ տարին այդ մրցույթի, 15 տարեկան հասակում Վիենայում արժանացա երկրորդ մրցանակին Դիկլեր Սատո կոչված մեկ այլ միջազգային մրցույթին, և Իսպանիայում առաջին մրցանակին արժանացա դրան հաջորդ տարում և այդպես գնացի մրցույթները Ամերիկայում, այստեղ իմ գործունեության ժամանակ շատ մրցույթների մասնակցեցի և շատ մրցույթներ այստեղ կան, որտեղ կոնկրետ դափնեկրի կոչում չկա, այլ մեկ մրցանակ կա, որը օրինակ պիտի կատարել օրկեստրի հետ ինչ-որ կոնցերտ որևիցե, և ես վերջերս Տեքսասում այդ մրցույթի մասնակիր դարձա և կատարեցի կոնցերտը, և այդպես միշտ մրցույթները արկա են իմ կյանքում, շատ կարևոր դեղ։ Իսկ ինչ ռեպերտուար ես նախընտրում? Ռեպերտուար, սա այն հարցն է, որ միշտ ինձ տալիս են և միշտ փորձում եմ ճիշտ պատասխանել, որովհետև բոլոր կոմպոզիտորները ինձ շատ հարազատ են, չեմ կարողանում, երբեք զատել որերից է կոմպոզիտոր, որին ավելի եմ սիրում, կան մյուսին, բայց ուրեմն հայրենս այդքան դրու հայրենք հոյակարպ ուջավում ենք ես բարդ բարդ հիշեցի և կերարեցի, այնպես որ մի ասա, որ հայրենը կենք կան է լավջի։ Ես հաճախ պիտի գամ ուրեմ ընձեզ մոտ, յուր որպիսի պարաբեմ։ Պաստված որորից մի օրնայվ մեր տաղարում հ հաջորդ հարցը բնականաբար եսպեսին եք տլնի, որտեղ դասական արվեստում կարծում է հարցն ինպես կեզ եթե թված են լանք։ Բայց չի պատասում։ Երևի թե, գիտեք, ես վերջերս երևի միշտ երբ լսում եմ Բեթհովեն, դա ինձ մոտ առաջանում է մի, կամ երբ կատարում եմ Բեթհովեն, հասկանում եմ, որ իրոք այս կոմպոզիտորը ինձ համար շատ, ես ավելի նաև սիրում եմ ռոմանտիկ շրջանի, այսինքն Լիզ, Ռախմանինով, ռուսական երաժշտությունը շատ ինձ հարազատ է, միշտ կատարում եմ և, բայց Բեթհովենը ուրիշ տեղ է գրավ ուրիշ մի տեսակ խորություն ունի, որը լսելիս ես ուրիշ զգացումներ եմ ապրում, ուրիշ շատ վերին, այսինքն մի ուրիշ տեղ է տանում ինձ Բեթհովենը, երևի արդեն կսկսեմ պատասխանել, որ Բեթհովենն է իմ ամենը սիրելի կապսկուսի առաջը։ Ում ես նախընտրում դասականներից, ով է հանիսանում կամարավունը լավում։ Կոմպոզիտորներից, իհարկե նորից կպործեմ ոգտագործել այդ զատել բարը։ Բայց գովազդից հետո, այդ դեպում գովազդից հետո, գովազմ էր եթերում, մնացեք մեզ հետ, մենք շարունակենք։ Բարելույս ասերով բոլորին։ Մեզ մոտ եթերում այսօր Աննա Սարգիսովանը, իդեպ կներես նման հարցյան, որ ինչու Սարգիսովը։ Սարգիսովա, այո, այդ հարցը շատ, ես արդեն ուզում եմ մի հատ եսպես փոքրիկ բանով գրեմ կպցնեմ վրան, որ ես հայ եմ, ես ռուս չեմ, ես, որովհետև ուրեմն հայրիկիս ծնողները ծնվել են Բաքվում, և այդպես են ժամանակ գիտեք, ով է, այդպես մենացել է այդ
եւ երբ եկել են իրենք Հայաստան, չեն փոխել ազգանունը։ Ես էլ այդպես գնաց Սարգիսովա եւ ինձ էլ ասեցին, ինչը այդպես ավելի հնչող է, չգիտեմ։ Միակ զավակն ես։ Այո, ցավոք։ Ցավոք, նման նման զավակներ մայրիկ պետք է շատ ունենա։ Կուզեիր, որ քո երեխաները նույնպես շարունակեին զբաղվել հենց դասական երաժշտությամբ, թե ոչ։ Շատ հաճախ եմ այդ հարցը ինձ տալիս, որովհետև իրոք փորձում եմ հասկանալ, արդյոք կուզեի թե ոչ։ Կուզեի շատ մեկ պատճառով, բավական էգոիստական պատճառ է, որ ինձ հոգեհարազատ ավելի լինեին, բնականաբար երեխաներս ինձ հոգեհարազատ կլինեն, կարծում եմ, բայց ավելի մոտ մասնագիտությունը ավելի է կապում ծնողին։ Իհարկե, պատճառը շուտ մայրիկը քեզ երևի է։ Գուցե, գուցե, մյուս պատճառը, որի համար չէի ուզի, նույնպես բավական էգոիստ պատճառ է, որովհետև ես այնքան ժամանակ եւ այնքան էներգիա եմ դրել արդեն իմ կյանքի երաժշտության մեջ։ Ես գիտեմ, որ այդ եթե ուզեմ, որ իմ երեխաներս լինեն դասական երաժշտության մեջ, ես պիտի վերցնեմ այդ ամբողջ պատասխանատվությունը իմ վրա, եւ ես պիտի իրենց հետեւեմ նույն ձեւի, ինչպես իմ մայրս է ինձ արել։ Նույնպես զոհաբերեմ, եւ ես մեկ-մեկ մտածում եմ, արդյոք ես իմ կյանքի այս ընթրացման երկրորդ կեսում կունենամ այդքան էներգիա, որպեսզի նորից անցնեմ այդ ուղին, սկզբից ճանապարհը, որովհետև դասական երաժշտությունը չի սիրում դիլետանտիզմ, հա, այսինքն սիրողականություն, պիտի շատ արվի ամեն ինչ տեղը-տեղին, եւ եթե ես ընտրեմ իմ երեխաներին այդ ուղին, պիտի ես իրենց արդեն այդ ձևի դաստիարակեմ։ Լիովին համաձայն եմ։ Եթե ունենամ այդքան էներգիա այն ժամանակ, երբ Աստված ինձ զավակներ պարգևի, կանեմ, եթե չէ, կասեմ ուրիշ մի բան արեք։ Ես կուզեի քեզ ավելացնել, որ ոչ միայն դասական երաժշտությունը, ուղղակի արվեստը չի սիրում։ Այո, շատ շատ ճիշտ է, ճիշտ է։ Լավ, կա եւս մի այսպեսի կարծրատիպ, ես փորձում եմ տալ հարցեր, որոնք կարծում եմ ժողովրդը նույնպես, հա, մեր հստակումներ նույնպես կետակի, կա այսպեսի մի կարծրատիպ, որ դասական արվեստով մանավանդ դասական երաժշտությունը զբաղող մարդիկ, այդ մենք դա նրա մասին խոսել ենք, ունեն իրենց ինքնաշխարը, ավելի ինքնամփոփ են, չնայած հասկացան, որ դու ավելի շփվող ես այս առումով, բայց ինչևէ, կա նման խնդիր, կա դու շփվում ես շատ մարդկանց հետ, ովքեր նույնպես դասական երաժշտության հետ կապ ունեն, տարբերվում են նրանց աշխարհը հայացքը, արդյոք թե ոչ, որտեղ հաճախ նաև շատ են խոսում նման երևույթի մասին, հատկապես ջութակարների մոտ։ Այո, ջութակարները ուրիշ ազդվա։ Ես գացի ու ծանոթ։ Ջութակարները, այո, ուրեմն իրոք երաժիշտների մեջ տարբերություն կա, նաև ինչ գործիք են նվագում։ Ջութակարները ավելի իրենց մոտ, ուրեմն, քանի որ մեկ տող է, այո, գրված, իհարկե հիանալի գործիք է, ես շատ եմ զինում ջութակը, բայց դաշնակարները ավելի, այսինքն գործիքը մեծ է, ավելի մասշտաբային գործիք է, եւ ավելի շատ նոտաներ ունենք նվագելու։ Ջութակարները ավելի ուրիշ խնդիրներ ունեն, նույնպես շատ բարդ, երկու գործիքներն էլ բարդ են, ուրիշ խնդիրներ ունեն իրենց մոտ, ավելի ինտոնացիայի խնդիր է, ավելի մի քիչ ավելի մաներ, այսինքն ինչ ազդում է բնավորության վրա, ինչ գուցե իմ շատ, ես շատ հիանալի ճիտակար ընկերներ ունեմ, որոնց շատ եմ սիրում, միշտ կատակով իրենց ասում եմ, դուք ճիտակար եք, իրոք դուք պիտի ուրիշ լինեք, հա, իրենք ավելի կարող է մի քիչ ավելի շատ ավելի պատասխանատու լինեն, դաշնակարները մի քիչ ավելի, այսպես կյանքին կարող է թեթև նայեն ավելի, որովհետև չգիտեմ, եթե դա գործիքից է գալիս, բայց դա արդեն մարդկային բնությունն է։ Որևիցե այլ գործիքի փորձել ես, տիրապետել ես ժամանակ, միայն դաշնակարը, չես դավաճանել գործիքը։ Իսկ երգել ոչ, ոչ, չեմ փորձել։ Փորձ դիզայներս միշտ կտրվում է։ Չեմ փորձել։ Աննա ջան, ես արդեն հասկացա, որ շատ երիտասարդ տարիքում դու բավականին ճամփորդել ես։ Իհարկե, քեզ հրավիրել են գործի հետ կապված։ Քո մոտ առաջացել է այս միտքը, որ որտեղ կուզեիր ապրել եւ ունես սիրած քաղաք, որ իսկապես կուզեիր այնտեղ լինեիր։ Սիրած քաղաքը ունեմ, այո, ես շատ-շատ եմ սիրում Նյու Յորք քաղաքը,
եւ դա առաջին նույնպես Ամերիկա էր, բայց ինչու, այ ես գուզեի հարցը տալ, ես 17 տարեկան էի, երբ առաջի անգամ Նյու Յորք մտա, այսինքն եկա Նյու Յորք փարադոնի էի մասնակցում եւ երբ եւ մենակ ոնց որ ասեմ առաջինի մենակ ճամփորդությունները Ամերիկա, ենել Նյու Յորք, ենել Նյու Յորք, երբ ես իրոք երբ ես իջա այս քաղաք, երբ դուրս եկա մետրոյից եւ այդ զգացմունքը ես երբեք չեմ մոռանա եւ դրանից հետո ինչքան ես լինում եմ Նյու Յորքում նույն զգացմունքն եմ ապրում։ Տպավորություն չէր փաստորեն դակում։ Դա տպավորություն չէր։ Ես շատ եմ սիրում եվրոպական քաղաքները, որովհետեւ բնականաբար եվրոպական արխիտեկտուրան եւ ընդհանրապես կուլտուրան ոչ մի համեմատություն եւ մանավանդ Վիենայում ապրելուց հետո այդ ամեն ինչ շատ հարազատ է։ Ուղղակի ներքին զգացումը, գիտեք, որ մի քաղաքում լինում ես, չնայած այդ Նյու Յորքի ցրտին, չնայած ինչ որ իրեն ոչ շատ մաքուր վիճակին, այդ քաղաքը ինձ մի ուրիշ էֆորիայի մեջ է դնում, որը որ ես այդ զգացմունքը շատ եմ սիրում իմ կյանքում։ Իսկ ապրել, ապրել կապրեի Նյու Յորքում։ Ես դեռ ունեմ այսպեսի նպատակ եւ երազանք, որ ես պիտի անպայման ապրեմ Նյու Յորքում։ Իսկ մյուս եվրոպական քաղաքներից շատ եմ սիրում Հռոմը։ Հռոմը շատ ուժեղ քաղաք է, ես երբ Հռոմում եմ, ինձ թվում է, որ Հուլիոս Կեսարը այնտեղ ներկա է։ Այդքան ուժ կա այդ քաղաքի մեջ, գեղեցկության մասին։ Ես ընդդեմ, որ Հուլիոս Կեսարին եմ ման գալիս Հռոմում, բայց այո, ուժգին քաղաքներ են շատ Նյու Յորքը։ Իսկ այսպես մի հարց, շատ լավ համեմատություն դերեցի, ցենս վառ կոնտրաստային Հուլիոս Կեսարի մասով։ Իսկ Նյու Յորքում այդ դեպքում ով է այդ Հուլիոս Կեսարի դեպքում։ Դոնալդ Թրամփը երևի։ Չէ, Նյու Յորքը ոչ ոչ իհարկե ոչ իրեն գեղեցիկ շ, այո, շատ տարբեր են։ Դե Մանհաթենը կապես տպավորիչ։ Ուղղակի ճիշտ հակառակն է Նյու Յորքում։ Եթե Ռոմը նրա մոտ երևի ասոցացվում է կոնկրետ անձնավորության հետ, մի իշխանավորի, ապա Նյու Յորքը հենց դրանով է հետաքրքիր, որ այնտեղ մարդկային բազմազանությունը, այդ վազվզուկ, այդ էներգետիկան, որը կա այնտեղ, դու ինքդ ես արդեն քեզ զգում մի Յուլիոս Կեսար, հա, կամ այդպես ասել, եւ այդ ամեն ինչը քեզ ուժ է տալիս։ Լավ, Կլեոպատրա։ Հա, մենք եւս մեկ անգամ կամ Կլեոպատրա, այո։ Ավելի ճիշտ ասացություն։ Կլեոպատրա։ Մենք նորից պետք է ընդհատվենք գովազդով, մնացեք մեզ հետ, որից հետո մենք արդեն կունենանք հաղորդման ամփոփիչ հատվածը, կարծում կլինի ավելի հետաքրքիր։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվս մեկ անգամ եթերում համը հայկական առավոտն է, այսօր մի քիչ դասական դրամատությամբ, այսպես ասենք, բայց անկեղ զրույցներով։ Շարունակենք զրույցը Աննա Սարգսյանի հետ, հիշեցնենք, որ այսօր մեր հյուրը դասական ոլորտի ներկայացուցիչ է, դաշնակահար, միանգամից հպարտություն է ստանում, հա, երբ որ այդ ամեն ինչը լսում ես։ Ես կուզենայի այսպիսի մի հարց ճիգեմ, նախորդ մենք բաժնում հարց մնաց, կիսա թե չէ, քանի որ չէ, կիսաց չենք մնացել, բայց կարող ենք մենք սենց բլից հարցեր տալ։ Մի հարց մինչև բլից հարցումը, հա, ասենք, երբ դու հիմնականում կատարում ես դասականների գործերը, կոմպոզիցիաները, արդյոք ինքդ չես ստեղծագործում, արդյոք չունես արդեն իսկ ինչ-որ մի ջեմ քո կողմից արդեն գրված գործեր, կամ եթե ունես ունես նրանք թաքնված են ինչ-որ միտեղ, դեռևս չես ուզում ներկայացնես, կան նման։ Ոչ, ցավոք չեմ ստեղծագործում, ես ավելի կատարող եմ եւ չեմ ստեղծագործում երևի, որովհետեւ միշտ մտածում եմ, որ եթե կա արդեն այսպիսի հանճարեղ երաժշտություն գրված, հանճարեղների կողմից, հանճարների կողմից, ես եթե կարող եմ որևիցե բան ավելի լավ, եթե ունենամ յուրովի, միգուցե յուրովի, այո, այո, ուղղակի չի եղել այդ տաղանդը, երևի չունեմ ստեղծագործելու, ես ավելի հիանում եմ նրանով, ինչ արդեն ստեղծված է, եւ փորձում եմ իմ միջով անցկացնել եւ իմ ինտերպրետացիան տալ արդեն հանճարեղ գրված երաժշտության։ Վերջին իմ հարցը, մինչեւ բլից հարցում եմ, չեմ կարող չտալ, քանի որ այո, հայ ազգի ներկայացուցիչ ես, փորձում ես ամերիկյան շուկայում կամ ինչ-որ յուրօրինակ փառատոններից, ցենց ամեն դեպքում են հայավարի մի քիչ չակերտներ, ասեմ, հայկական դասականների մի քիչ ավելի շատ ներկայացնել։ Այո, միանշանակ, այսինքն կոմպոզիտորներին, այո, ես իմ ռեպերտուարում միշտ ունեմ Արնո Բաբաջանյանի, Խաչատուրյանի, Էդվարդ Միրզոյանի ստեղծագործությունները եւ
իրենք հանճարեղ կոմպոզիտորներ են եւ շատ-շատերը նույնիսկ ամերիկյան շուկան ճանաչում է եւ մեծ ճանաչում ունեն մանավանդ մեր Արամ Խաչատրյանը երբ առիթ է լինում անպայման կատարում եմ այսինքն թեթեւ քո կողմից պայման ես ներկայացնում միգուցե է ստեղծագործում այո այո եւ լինում են մրցույթներ երբ մրցույթներին ազատ ծրագիր կարող ենք կատարել, ինչ որ երրորդ փուլը ազատ ծրագիր է, օրինակ 40 րոպե, եւ ես փորձում եմ 10-15 րոպեն անպայման ինչ որ հայկական կոմպոզիտոր։ Որտեւ այդքան էլ լավ չի մի կողմից, որ շատ դեպքերում մեր հայ ազգին ճանաչում են հենց ապոնան Քիմ Կարդաշյանով։ Միգուցե նաեւ այո, մենք մի քիչ ավելի նորմալ դասական, այո, մեծերի որպես այդպես նույնպես ճանաչեն։ Այ հիմա խնդրեմ նաեւ ունենք բլից հարցում, ես եկա մասնակցեմ։ Թեթեւ բացենք քեզ, Աննա ջան, որ ոլորտում քեզ ընդհանրապես չես պատկերացնում։ Ինչ չէ իր դառնա։ Մասնագիտական առում։ Բժիշկ, կուսուցիչ, ինչ որ կա, այդպեսի մի բան, որ երբեք այս չէի պատկերացնում, ինձ նկարչուի կամ դառնա։ Հերոստա օպերատոր հաստատ նույնպես չէ դառնա։ Մաթեմատիկոս երևի։ Ահա, հասկանալի։ Չէ սիրում։ Չէ, սիրում եմ, ուղղակի իմ կարծում եմ ուղեղի դրված, այսինքն իմ հարմարվածքը մի քիչ է, այո, ես ավելի շատ արվեստական ոլորտ։ Չնայած արվեստը մաթեմատիկա է շատ։ Այդ դեպքում ճիշտ հակառակ հարց է, եթե չլներ դասական դաշնակալ, ի՞նչ եք որ մասնագիտությունը կդառնայի։ Ի՞նչ կդառնայի այդ դեպքում։ Ախր այնպիսի հարցեր եք տալի, որոնք ես ինքս եմ ինձ տալիս միշտ եւ չեմ կարողանում գտնել պատը։ Ամեն դեպքում ինչպես հարցնեմ։ Ի՞նչ կդառնայի կդառնա երևի ավելի ինչ որ փիլիսոփական ոլորտ կարող է ընտրել, այսինքն կամ հոգեբան կամ հոգակրթեր մի բան այդպեսի։ Իսկ ինչն ես գնահատում մարդու մեջ բնավորության նկատի ունեմ, որ գիծը բնավորության մի անգամից ասեմ եւ ինչն ես ատում բնավորության երևի անկեղծիքը ատում եմ ձևականությունը։ Ոչ իրական, ոչ իրական վիճակը, այսինքն շատ մեծ դիմակները։ Տղամարդու մեջ որ բնավորության գիծն ես գնահատում եւ ինչպեսին կուզենայիր տեսնել, եթե կա կամ հետո ապագայում կլինի այն տղամարդը, ինչպեսին կուզեիր իրան տեսնել։ Տղամարդու մեջ շատ գնահատում եմ հասկացողության գիծը, այսինքն երբ տղամարդը իրոք փորձում է հասկանալ իր կնոջը եւ փորձում է լավ հետ։ Փորձում է, երբ չեմ կարող ընդունել տղամարդու արգելակներ դնելը կնոջ հանդեպ, այսինքն այսինքն կան, չէ, ազատ կան որոշ բաներ, որը կինը ինքը իրեն պիտի ցույլ չտա, բնականաբար սերը դա է, բայց արգելակներ, երբ ասում են, սա պիտի չանես եւ պիտի մանավանդ արվեստագետների մոտ են շատ հաճախ այդպես լինում, երբ տղամարդիկ ամուսինները մի քիչ ավելի խանդով են։ Ինչպես ես վերաբերվում խանդին։ Խանդին դեպի մյուս տղամարդը, թե դեպի ընդհանրապես խանդ ընդունում ես այդ հասկացողը։ Չէ, չեմ ընդունում, որովհետեւ խանդը անիմաստ զգացում է, շատ խանդել ես երբևիցե։ Այո, իհարկե խանդել եմ, բայց միշտ երբ ինչ որ խանդում եմ, փորձում եմ ինձ կանգնեցնել, որովհետև բավական խղճուկ զգացում է դա, այսինքն չեմ ուզում խղճուկ զգացումներ ունենալ, որովհետև եթե խանդեմ կամ չխանդեմ, ոչինչ չի փոխվելու, ես ավելի գերադասում եմ հպարտորեն այդ հարցին մոտենալ։ Որ գիծն ես հավանում հայկական մենտալիտետի մեջ բնավորության առումով եւ ինչը կուզեր փոխվեր կամ շփվեր։ Խոսքը մենք հայկական։ Շատ եմ հավանում մեր հյուրասիրության, մեր մեծահոգության, մեր ինչպես ասում են, իրոք մենք հայերս ունենք մի գիծ, որը բնորոշ է մեզ շատ, իրոք դիմացինին հարազատ ընդունելու, այդ հարազատությունը մեր մեջ շատ շատ զարգացած է եւ պիտի պահպանենք հնարավորինչափ։
Ցավոք, դու հիմա հայկական community-ից հեռու ես, ինչպես ասացի։ Այո, ցավոք հեռու եմ, բայց փորձում եմ միշտ վերադառնալ կամ Եվ ինչ է կուզեր շտկել կամ փոխել կամ չգիտեմ կատարել գործել այդ նույն։ Կուզենայի ավելի պրոֆեսիոնալիզմ երևի ավելանար, որը կա արդեն, շատ կա, բայց մարդիկ ավելի մի քիչ լուրջ վերաբերվեին յուրաքանչյուր գործին, մի քիչ ավելի երևի ճապոնացիների ավելի սիրողականությունը վերանար եւ ավելի պրոֆեսիոնալիզմը։ Դա ամեն երկրում ես դու մեջ չեմ ուզում ասել, որ հայերի մոտ չկա, իսկ մյուսների մոտ կա։ Անջան, ունես ծրագրեր այս տարի։ Տարին նոր է սկսել, դեռ երկրորդ ամիսն է մեզ մոտ, հա՞։ Ուստան ծրագրեր։ Ծրագրեր, ուրեմն, բացի այդ համերգներից, որոնք մենք հասկացանք, նաև սեպտեմբերին Հայաստան, Երևան։ Այո, ծրագրեր ունեմ, նկատի ունեք նորից երաժշտության հետ կապված։ Ուրեմն ծրագրեր ունեմ, այո, Չիկագոյում համերգ ունեմ մարտի 6-ին, ջութակարի հետ պետք է նվագեմ, մոտ, ամենամոտ ծրագրերը, և ապրիլին մենահամերգ ունեմ, մայիսին մեկ ուրիշ մենահամերգ ունեմ, այսինքն մի 3 հատ մենահամերգ ունեմ։ Ես մնում եմ միայն քեզ ասել հաջողություն, հաջողություն, հաջողություն և միշտ հաղթող լինես։ Կարծում եմ դեռ առիթ կլինի, մենք նորից կհանդիպենք այստեղ Տաղավարում, երիտե սեպտեմբերից հետո, երբ որ դու արդեն կպատմես քո Հայաստան այցելած տպավորություններով ինձ։ Քեզ շնորհակալություն, որ շնորհակալություն։ Նմանապես։ Մենք այս պահին նույնպես շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին, շնորհակալություն ենք հայտնում American Medical Science Center College-ին, որտեղ պատրաստում եւ վերապատրաստում են բժշկական սարքավորների վրա աշխատող մասնագետներ։ Հիշեցնեմ հեռախոսը համարը 818-240-6900։ Ինչպես նաև մեր գլխավոր հովանավորին LA Beauty Skin Center-ին, որի հեռախոսը համարն է 818-888-0001։ Եվ Ռուզանա Պողոսյան իրավաբանական գրասենյակին հեռախոսամարը 323-806-86-91։ Համարները մենք էս հենց նես չենք ասում, եթե ունեք խնդիր, մշտապես դիմեք, որտեղ գիտեք մեր հաղորդման շրջանակներում մենք ընդունենք միմիայն այն հովանավորների հետ համագործակցությունը, ում կարող ենք պատշաճ ձևով ներկայացնել չվնասելու նաև մեր հեղինակությունը։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը, միշտ բարի օր, ձուն Աննա ջան, քեզ հաջողություն միշտ, տեսություն։